Սաղմոս 10։ Վստահություն Տիրոջ վրա։ Այսուհետև Սաղմոս Դավթի։ Հույսս դրի Տիրոջ վրա։ Ինչո՞ւ եք ասում ինձ, որ ճնճղուկի պես լեռները թռչեմ։ Չէ՞ որ մեղավորներն ահա լարել են աղեղներն իրենց, պատրաստել են նետերը կապարճներում, որ մութն ընկնելիս ձգեն ուղղամիտների վրա։ Ինչ դու շինեցիր, ավերեցին նրանք, իսկ արդարն ի՞նչ արեց։ Տերն իր սուրբ տաճարում է, Տերը երկնքում է իր գահի վրա, նրա աչքերը նայում են տնանկներին, իսկ արտևանունքները զննում են մարդկանց որդիներին։ Տերը քննում է արդարին և ամբարիշտին, ով սիրում է մեղքը, ատում է անձն իր։ Մեղավորների վրա որոգայթ, հուր և ծծումբ կտեղա։ Փոթորկի շունչն է նրանց բաժակի բաժինը։ Արդար է Տերը, արդարություն է սիրում, ճշմարտությանն է նայում երեսը նրա։